ես ամբողջ ճանապարհին մտածել եմ շողեր։ Հերիքա, սոֆան իմանա արայի, ծննդյան օրը ու… Չի իմանա, մենք կգնանք ու նա ոչինչ չի իմանա։ Խնդրում եմ քեզ, ես ամեն ինչ կանեմ, որ մենք գնանք Հայաստանից։ Ես Թինային կհամոզեմ, մենք երեքով կգնանք։ Բայց մի բան էր կա… Սոֆայի մաման մահացել է, չգիտեմ, տեղյակ ես թե չէ։ Մահանալուց առաջ ամեն ինչ պատմել է Լուսինին։ Դու պիտի ամեն ինչ անես, որ նա չխոսի։ Այ հիմա հասկացա, թե Լուսինը ինչու է այսպես վերաբերվում ինձ։ Դե դա արդեն ձեր խնդիրներն է։ Լսի շողեր, ես հասկանում եմ, որ քեզ հետ վատ եմ վարվել, բայց դու էլ պիտի հասկանաս, որ Արան քո սեփականությունը չի, մեծ մարդ է։ Փաստորեն չես հանգստանում, հա՞։ Այսինքն… Քեզ հերիք չէր, չէ, որ ինձ հետ արեցիր։ Հերիք չէր, որ երիտասարդությունս կյանքս, հույսերս ամեն ինչ կործանեցիր ու գետին հավասարեցիր։ Հիմա էլ ուզում ես այն միակ բանը, որ ինձ ամնացր, խլել ինձանից։ Արան, իմ տղանը, ու դա քո որոշումն է եղել։ Ես չեմ խլել Արային, դու ես թողել Արային դրան առաջ ու գնացել։ Դուք ախր աղջիկներ ունեք, ապրեք ենպես, ինչպես ապրել եք միջև հետ։ Խնդրում եմ, մոռացեք մեզ, մոռացեք Արային։ Դու որոշեցիր համ իմ, համ Արայի ճակատագիրը, ուրեմն միջև վերջ տեր կանգնիր որոշմանդ։ Ու մի շարունակի քեզ հատուկ ոչով շուրջդ ամեն ինչ կործաներ։ Ինձ համար շատ ծանր ա եղել ապրել են գիտակցումով, որ ամուսնուս ու իր սիրուհու երեխեն ա գրկումս, բայց տարիների ընթացքում Արան իրոք իմը դարձավ։ Այ մականա։ Մի խոսքով, կարևոր ամեն ինչ լավ վերջացավ։ Թող վատպաները մնան 5 տարում, կարևորը նոր տարին լավ սկսենք։ Ինչ կարոտել էի բոլորիդ։ Մի քիչ դուք պատմեք։ Սահակ։ Պապ։ Ինչ լավ է որ եք արքի, այնքան շատ էի կարոտել։ Բայց ոնց տեսնում եմ, մենակ դու ես կարոտել, հա։ Ես էլ եմ կարոտել։ Ու շատ ուրախ եմ, որ լավ ես։ Ինձ կներես, որ Արևիկի նման ջերմ մարդ չեմ, ուղղակի ես իմ զգացմունքները իմ ներսում եմ պահում։ Լուս լավ էլի։ Լուսինին բան չասեք։ Ինչպես միշտ դու ես Լուսինին պաշտպանում։ Դե լավ, պատմեք, խոսեք, կարոտել եմ, չէ։ Մեզ կներեք, մենք դուրս կանք։ Ինչի՞, շտապում ես, ինչքան
Ես եմ հիշում անցյալ տարիներին, այսօր միջև լուսաբաց մեր տանը եք լինում։ Հա, բայց այս տարի երևի մի քիչ շեղվենք ավանդույթներից։ Կարող է ես եմ ավելորդ, դուրս գամ, որ համաձայն ավանդույթի քեզ ավելի լավ զգաս։ Լավ գնանք արդեն, ձեզ շնորհակալ եմ, լավ եղեք, առողջ եղեք։ Լուսին, Ալես, քայլենք մի երկու բարձրությունք իրար հետ։ Ես կբացեմ։ Շնորհավոր։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր։ Սպասի։ Չհասկացա, չեք գրկում իրար։ Ես քեզ կարևոր բան ունեմ ասելու։ Ասա, ինչ կա։ Լուսին, իսկ կարողա գանք ներս, շնորհավորենք, հետո նոր խոսեք, երևի էլի գործից եք, չէ՞ խոսելու։ Չէ։ Գիտես, բայց օրենքով դու ինձ էլ պետք է գրկես։ Քեզ էլ կգրկեմ, իրան էլ կգրկեմ, ես քո հետ լուրջ խոսալու բան ունեմ։ Դե վերջապես ասա, Լուսին։ Լուսին, Լուսին ջան, ով է ներս հրավիրի։ Ոնց, տատինը։ Ջան։ Այ, ցավը տան եմ, ոնց էի կարոտել։ Բա ես ոնց էի կարոտել, տատիս։ Տղես։ Եկեք ներս գնանք, լավ ժամանակ եկեք եք, Թինա ջան, արի։ Մեզ կներեք, մենք արդեն դուրս գանք։ Ինչի՞։ Ես էլ գնամ, լավ, գնամ, հետո կգամ։ Եկեք, եկեք ներս գնանք։ Ոնց ես, ցավը տան։ Լավ ջան, լավ։ Շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Արա ջան, նստի, հիմա քեզ մաքուր ափսե կբերեմ։ Ես քեզ կօգնեմ, տատ ջան։ Ինչ լավ որ եկար։ Շնորհավոր քույրիկս։ Շնորհավոր։ Չեք կամնել, նստեք։
Պապի ջան, ես հիմա կգամ։ Ես ինչի համար ես քո սենյակում փակվել։ Չեմ փակվել, ուղղակի ես։ Մամ, ուղղակի մի բան հիշի, որ ես քո տունն է, ու պետք չի դու քո գործողությունների մեջ սահմանափակվես։ Ես էլ չգիտեմ ով եմ ես։ Չգիտեմ ոնց պահեմ ինձ ես տանը։ Այսինքն, մամ, դղես փորձիր հասկանալից, մենք հիմա ինչ էլ անենք, միևնույն իրականություն ցեռու չենք կարող փախչել։ Երբ հարցը Սոֆային ու աղջիկներին էր վերաբերում, ես ինքս իմ վրայով անցնելով ինձ ստիպելով, բայց ինքս առաջարկեցի, որ իրենք ապրեն էստեղ։ Ու կարևոր չի ինչ գնով, բայց ի վերջո կարողացանք իրենց հետ մի հարկի տակ ապրել, որովհետև իրավունքներ ունեի, որովհետև հստակ իմ տեղն ու դեր ունեի, իսկ հիմա ամեն ինչ ուրիշ է։ Ոչ մի բան էլ ուրիշ չի, մամ։ Հիմա խնդրում եմ, կլինի քո սենյակից դուրս գաս ու թույլ չտաս, որ մարդիկ քո տան մեջ գլուխները բարձր քայլեն, իսկ դու նստես քո սենյակում։ Առաջան լսիր ինձ։ Մամ, ուզում եմ, որ դու ինձ լսես։ Խնդրում եմ, մի րոպե լսիր ինձ։ Էն ինչ որ քեզ կասեմ, համ ինձ, համ քեզ, մեծ ցավը պատճառելու, բայց ինչ էլ անենք, չենք կարող փախչել իրականությունից։ Մայրը, ես տան տղեն եմ, ու տատիկդ ու պապիկդ ինչքան էլ բարկացած լինեն, ոչ մի ծնող իր երեխայի հետ չի կարող մինչև կյանքի վերջ խռով մնալ, հասկանում ես։ Առանց հետ էլ իրենք տարիներ շարունակ հեռու են մնացել իրենց երեխայից, չեն շփվել, չեն խոսել, ու այդ ամենը արել են հանուն ինձ, որ ինձ մենակ չզգամ, որ ավելորդ չզգամ ես տանը։ Իրականում իմ սրտին ծանրացել է տատիկիդ ու պապիկիդ ծավը, որովհետև ինքս եմ զգացել է ծավը։ Էն օրը, երբ դու ընդամենը մեկ օրով գնացիր, ես ինձ կորցրել էի, ես չգիտեի ինչ անեի այդ ծավից, չգիտեի գլուխս որ պատին խփեմ։ Իսկ իրենք 25 տարուց ավել հեռու են ապրել իրենց միակ տղայից։ Հիմա արդեն ծերացել են, ու մերը վերջապես վերադարձել է։ Ինչ ես կարծում, ես թույլ կտամ, որ պատմությունը նորից կրկնվի,
Mam. Ես ճիշտ եմ հասկանում, որ դու ինչ-որ բան ես մտածել։ Հա, ու հույս ունեմ, որ կընդունես որոշումս։ Այս խոսակցությունը ինձ արդեն դուր չի գալիս, բայց լսում եմ մամասա։ Արա ջան, ես մեծ հույս ունեմ, որ դու էր համակարծիք կլինես ինձ հետ ու կմիանաս ինձ, բայց եթե նույնիսկ չգաս… Ու չգամ, մամա։ Ես չեմ կարող ապրել այստեղ։ Ես պիտի գնամ այստեղից։ Ես եմ մեղավոր։ Պետք է գալուց առաջ զանգեի։ Բալես այդ ոչ մի բան չէր փոխի։ Մեկ ամյոր հանդիպելու է։ Լավ, պապա, հիմա ինչ է լինելու։ Ոչ մի լավ բան։ Ջան, ես հույս ունեմ, որ կհասկանաս ու կընդունես որոշումս։ Ու ամենակարևորը, որ կմիանաս ինձ։ Մամ, եթե ես տնից ինչ-որ մեկը պիտի գնա, այդ հաստատ դու ես։ Մերնա ու իր սիրելի ընտանիքը։ Այս մեր տունն է, ու ես չեմ պատրաստվում ես տնից գնամ։ Իսկ իմ ասածը, այս չորս պատերի մասին չի, մամ, այլ ներսի ապրածի, տատի ու պապիի մասինը։ Ես հենց պապիկի ու տատիկի մասին եմ մտածում, բայց բացի դրանից հասկացի ինձ համար էլ ահավոր դժվար։ Մենք բոլորս իմացել ենք, որ մայրը ուրիշ ընտանիք ունի։ Բայց քանի որ մեզանից հեռու էին, մեզ թվում էր, որ համակերպվել ենք, բայց հիմա… Ես ազիվ էի ապրում Սոֆայի հետ մի տան մեջ, ամեն անգամ տեսնելուց թվում էր, որ անցյալիս վիրավորանքը ու տառապանքը երեսովս են տալիս, իսկ հիմա… Իրենց ընտանիքը միավորվել է, մերը վերադարձել է, ուր ես էլ իմ աս չեմ գտնում ես տան մեջ ապրել, ընդհակառակը, ինչքան հնարավորաշուտ ուզում եմ փախչել այստեղից, որովհետև շունչս կտրվում է։ Ասել եմ չեմ, մամ, որ չլացես։ Ասել եմ չէ, որ երբ դու լացում ես, ես ինձ մեռած եմ համարում։ Չէ ասես այդպիսի բան։ Ինձ համար ամենակարևոր ես աշխարհում դու ես։ Ու ես կյանքը ինչ փորձություններ տվել է, ես կարողացել եմ հաղթահարել, որովհետև քեզ եմ ունեցել։ Հիմա սա էլ եմ համարում փորձություն, որը միասին պիտի փորձենք հաղթահարել։ Ես չեմ ուզում ստացի, որ իմ ես խոսքերով քո ուսերին բեր եմ դնում, որովհետև հնարավոր է, որ դու չես ուզում գնալ, որ արդեն հորդ ներել ես։
Ինչ ներել, մամա։ Կամ ինչ հեր։ Ես այդ քո ասած հորը երկրորդ անգամ եմ տեսնում կյանքումս։ Ու այսքան ժամանակ գոնե այսքան ջերմություն չեմ ստացել իրանից։ Ինչ հոր մասին է խոսքը։ Այն մարդը, ով քեզ ցավացրել է ու դարձել է քո արցունքների պատճառը, ինքը իմ թշնամին է, մամա։ Այդ կլինի մհերը, թե ուրիշ մեկը։ Բայց եթե ուզում ես, ես կգամ, մամա, որովհետև դու ես իմ ընտանիքը, որովհետև քեզնից կարևոր մարդ այս կյանքում իմ համար չկա։ Եթե ուզում ես, կգամ, մենակ դու չլացես, լավ, չլացես։ Ուղղակի մտածում եմ, ոնց ենք տատիկին ու պապիկին ասերում։ Ես պապի հետ կխոսամ, դու մի անհանգստացի։ Ճիշտ է, ինքը իմ որոշման հետ համաձայն չի լինի, բայց ինձ թվում է ինքը կհասկանա։ Ու նենց չի, որ մենք իրանցից բաժանվում ենք, ուղղակի գնում ենք առանցին ապրելու։ Դա։ Ու գոնը հիմա դու մենակ քո մասին մտածի, լավ։ Ես գիտեմ, որ շատ բան էլ պետք է քեզ բացատրեմ, բայց հետո դու շատ հարցերի պատասխաններ կստանաս, ես քեզ խոստանում եմ, ու միայն քո հարցերի շուրջ չի, որ պիտի խոսենք, գիտես, շատ բան կա քեզ ասելու, ու նաև շատ բաներ խնդրելու, այս պահին միայն ժամանակ եմ խնդրում, որ չներես, այսինքն քիչը հնարավոր, որ ներես ինձ։ Ես ինքս չեմ ուզում, որ խոսես, կխոսես այն ժամանակ, երբ որ պատրաստ կլինես։ Պապի ջան, ես ոնց է գիրկը ձեռքում ա չի։ Ինչ լավավոր է կարա ջան։ Հիշում ես, առաջներում մինչև լուսաբաց նստում ենք իրար հետ։ Ոնց չեմ հիշում, պապի։ Չգիտեմ ինչի, բայց ես ինձ մեղավոր եմ զգում։ Իզուր, պապի, դու ոչ մի բանում մեղավոր չես։ Ես իմ խոսքը դրժեցի, մայրեկա ու… Պապի, քո տղենա, քո երեխենա, չէ, դժվարության մեջ ա եղել, հիմա եկել ա։ Հարուտ փոխարին ես եմ գլուխս կախում քո առաջ, որովհետև դու ընդհանրապես արժանի չես ես բանին, ոչ դու, ոչ էլ շուղերը։ Եղածը, եղածը, պապի, հիմա մի հատ կարևոր բան ունեմ քեզ ասելու, գիտեմ, որ նեղվելու ես, բայց վստահ եմ, որ կհասկանաս ինձ, պապի։ Բան չես ասելու։ Չգիտեմ,
Ուզում եմ լսել քո ասելը, թե չեմ ուզում։ Բայց պիտի ասեմ, պապի։ Ես ու մաման չեմ խանգարում։ Պապի ջան, հետո կխոսանք, լավ։ Չէ, Արաջան, մնա։ Գործեր ունեմ, շտապում եմ, սպասում են։ Հասկանում եմ, բայց ինձ թվում է դու պետք է մի քանի րոպե տրամադրես, խոսենք միասին։ Ուզում ես խոսենք, ուզում ես, այդ նորմալ կլիներ նորմալ ընտանիքում, երբ որ հայրը իրա տեղում է, երբ որ հայրը ասում է ուզում եմ, իսկ երեխեն ուզի թե չէ լսում է, բայց հիմա լրիվ ուրիշ է։ Ես հասկանում եմ, ու ոչ էլ սպասում եմ, որ դու հարկադրված լսես ինձ, ուղղակի կարծում եմ, որ ինչ էլ լինի, մենք այսօր պետք է անպայման զրուցենք իրար հետ, խոսենք։ Ես հիմա եկել եմ, ձեր տանն եմ, այս տունը քո հորս տունն է, ես հիմա ձեր տանն եմ, համ հորս առաջ եմ մեղավոր, համ քո, հասկանում ես, բայց իմ իրավիճակն էլ հեշտ չի, ոչ մնալ կարող եմ, ոչ էլ, չնայած շատ կուզենայի, գնալն էլ մի տեսակ էլի փախուստի նման մի բան դառնա։ Մնա այս տանը ինչքան ուզում ես, որովհետև ես քո տունն էլ է։ 15 տարի առաջ գոռում էի, որ գնաս այս տնից, բայց հիմա չեմ գոռա, որովհետև այն ժամանակ ուրիշ հոգեվիճակում էի, երեխայի ու շատ բան չէի հասկանում։ Ու մեծացա, մեծացա այն ժամանակ, երբ գոռում էի, որ գնաս այստեղից։ Ես հաշտ եմ իմ իրականության հետ, ու որոշել եմ, որ մորս հետ պիտի գնամ այստեղից։ Ինչ կանու՞մ։ Հենց ես մասին էլ ուզում էի քո հետ խոսայի, պապի ջան։ Գիտեմ, որ նեղվելու ես, բայց գիտեմ նաև, որ կհասկանաս ինձ։ Ես ու մաման գնում ենք, որովհետև չեմ ուզում, որ մերս ինչ-որ մեկի կամ ինչ-որ բանի պատճառով իրան լավ չզգա այս տան մեջ։ Չէ, Արա, չէ։ Բա ինչ։ Մենք կգնանք։ Ես հանուն մորս ամեն ինչի պատրաստ եմ, ու մերս միակ մարդնա, ով իմ կյանքում առաջի տեղում է, ու մենակ նրա համար, որ ինքը իրեն վատ չզգա, ես ամեն ինչի պատրաստ եմ։ Դու մորս անունը նույնիսկ իրավունք չունես տալու։ Ես չգիտեմ ամեն անգամ ինչ ես անում, որ մամաս իրեն վատ ազգում, բայց մի խոսքով, ես գնում եմ մորս հետ այստեղից։ Ու ուզում եմ հասկանաս, որ ինքը մենակ չի, ես իրա կողքին եմ։ Բայց ես շողերին ոչ մի այնպիսի բան չեմ ասել, որ նեղվի։ Նորից եմ կրկնում, դու շողերի անունը իրավունք չունես տալ, ու այդ շատ լավ է, որ դու եկել ես, գիտես, լավ է, որ ընտանիքիդ կողքին ես ու տիրություն կանես ընտանիքիդ, ու այդ բեռը իմ վրայից կհանես։ Հասկանում եմ, ինչ էիր ուզում խոսեիր, բայց ասեմ, իմանաս, որ քո ու քո ընտանիքի մասին
ոչ մի բան ինձ չի հետաքրքրում։ Ուղղակի մենք շատ բան ունենք խոսելու։ Ունենք։ Ունենք, բայց ցավոք արդեն շատ ուշ է։ Ինչ անեմ, ասա։ Ինչ կարող ես, արդեն արել ես։ Իսկ հիմա ցանած սերմերի պտուղներն ես հավաքում։ Չգիտեմ ինչ անես, բայց գիտեմ, որ ամեն արածի համար օրը կա, պատասխան տալու համար, որեղ է նա։ Ինչքան էլ որ հեռու եղած լինես, պետք է սրտով զգաս, թե ինչ անել։ Լավ ես, չէ։ Արևն ասեց, որ ստեղ ես։ Լուսին, դու իմ ուժն ես եղել։ Արևը թույլ է եղել, անպաշտպան։ Արևին պիտի միշտ պաշտպանենք, իսկ դու ուժեղ ես։ Ես հիմա այդքան էլ ուժեղ չեմ, պա։ Խնդրում եմ, ինձ կնայես։ Ես պատկերացնում եմ, դու ինչ ապրումներ ես ունեցել։ Չես պատկերացնում, պապ, դա անհնար է պատկերացնել, որովհետև դու չես տեսել էն ինչը, որ ես եմ տեսել։ Դու չես տեսել, ոնց է Արան ատում մամային, ոնց է խոսում հետը, ինչ հայացքով է նայում։ Ամեն անգամ այդ տեսարաններից հետո ջղայնանում էի քո վրա, ու մտքիս մեջ կռվում էի հետը։ Կներես, որ չեմ կարող անում քեզ հիմա կրկիլ, ու կներես, որ մյուսների պես ուրախ չեմ, որ եկել ես։ Գիտեմ։ Ոնց կարա իր թույլ տայեր, որ երեխեն ատի մորը։ Լուսին, ես չեմ կարա։ Ես չեմ կարա բացատրեմ քեզ այդ ամեն ինչը, որովհետև դա անհնար է։
Բայց ես կարող եմ ասել այն, ինչ որ տեղի ա ունեցել։ Չեմ ուզում ասես։ Ես այդ պատմությունը շատ լավ գիտեմ։ Ինձ արդեն պատմել են։ Ու ես պատրաստ չեմ երկրորդ անգամ այդ նույն պատմությունը լսեմ։ Այդքան էլ ուժեղ չեմ։ Լսի։ Իմ խոսքերը կարող ա թույլ մարդու խոսքեր լինեն հիմա քո համար, ու ես ուղղակի քո աչքից ընկնեմ, բայց ես հաստատ կարող եմ ասել այն ամեն ինչը, ինչ որ տեղի ա ունեցել։ Ես ուրիշ ճար չեմ ունեցել։ Կար ուրիշ տարբերակ, պապա, մի ասա, որ չկար։ Հասկանում ես, ես պիտի գնայի երկրից։ Ուրիշ բան վտանցեիր։ Լուսին, դու գիտես մեզ ոնց էլ ընդունել էստեղ։ Մենք կանգնել ենք միջանցքում, ոչ մեկ չի ուզել, որ մենք առաջ գնանք։ Արամն ես էլ էր ատում։ Դու ուղղակի չես պատկերացնում, էստեղ ինչ էր եղել։ Ինչքան կռիվ, ինչքան վեճ։ Իսկ դու գիտեիր, որ այնքան վատ իրավիճակ էր, որ մի քանի օր մնացել ենք Ադամից տանը։ Ոնց։ Տարբերակ չկար, քո ասած։ Տարբերակ չկար։ Արան հետո ընդունեց մեզ, չգիտեմ երևի սիրեցել, որովհետև իրավիճակներ են եղել, որ պաշտպանել ա մեզ, հոգատ արել մեր մասին, բայց մաման իրա համար միշտ թշնամի մնաց։ Գիտես քանի անգամ եմ կանգնել նայել, ոնց ա մաման խեղճանում, ոնց ա կծկվում, ոնց ա ամեն ինչ կուլ տալիս ու լռում, որ հանկարծ ավել բան չասի, որ հանկարծ ոչ մի վատ բան չլինի։ Նույնիսկ հիմա ինքը իր վրայով անցնում ա պապա, որովհետև ինքը ուզում է, որ մենք էստեղից գնայինք։ Բայց չէ, ինքը որոշեց, որ լավ կլինի, որ մենք մեր եղբոր կողքի լինենք։ Ինքը, ի տարբերություն քեզ, չեղած տարբերակներից ընտրեց այն տարբերակը, որը չի վնասում իր երեխեքին։ Այնպես որ խնդրում եմ, կներես ինձ, բայց էլ չեմ ուզում ես թեմայով հիմա քո հետ խոսել։ Մտեք, ես նոր տարի օրվում տուննը հրավերով։ Կարելի է,